անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բազմի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ աշխատանքային այցով լոռու մարզի ժամանել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախագահը լոռու մարզպետի և պաշտոնական այլ երերի ուղեկցությամբ եղել է Թեղուտի լեռնահանքային համալիրում։ Ցանոթացել 2007 թվականից այստեղ իրականացվող լեռնահանքային համալիրի գործարկման նախապատրաստական աշխատանքներին։ Փաշարների մեծությամբ Թեղուտի Պղինձ մոլիբդենային հանքավայրը Հայաստանում երկրորդն է քաջարանի հանքավայրից հետո։ 1972 թվականից այստեղ իրականացվել են մեծածավալ երկրաբանահետախուզական աշխատանքներ, որոնց արդյունքում 1991 թվականին հաստատվել է շուրջ 450 միլիոն տոննա հանքաքարի պաշար։ Վալեքս խմբի ընկերությունները Թեղուտի լեռահանքային հարստացուցիչ կոմբինատի կառուցման և Պղինձ մոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի իրականացման ուղղությամբ արդեն կատարել են ավելի քան 260 միլիոն ամերիկյան դոլարի ընդհանուր ծավալով ներդրումներ։ Մինչ օրս կառուցվել են 65 կիլոմետր ընդհանուր երկարությամբ հիմնական և ժամանակավոր ճանապարհներ, անցկացվել շուրջ 26 կիլոմետր բարձր լարման էլեկտրահաղորդման գծեր, կառուցվել են բարձր կարգի հյուրանոց հրավիրված մասնագետների համար և հանրակացարաններ։ Լցակույտային տնտեսության ջրայառացման թունելը 2500 մետր երկարությամբ և բաց ջրանցք 650 մետր երկարությամբ։ Բոչանքային տնտեսությունում կառուցվել են շուրջ 4000 մետր հոսքախրամատներ, որոնցով բնական ջրահոսքերը կշրջանցեն ապագա բոչանբարի տարածքը։ Սակայն ամենագլխավորն անցած տարիների ընթացքում հանքավայրի տարածքում իրականացված միլիոնավոր խորանարդ մետր մակաբացման աշխատանքներն են՝ ֆաբրիկայի շենքերի կառուցում, թանկ ու ժամանակակից սարքավորումների տեղակայումը։ Երկրի նախագահի այցին նախորդել էր երկրի առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների պրեստուրը հանքավայրում և կառուցման փուլում գտնվող հանքահարստացուցիչ ֆաբրիկայում։ Թեղուտի կառուցվող լեռնահանքային համալիրում են մայրաքաղաքի առաջատար լրատվամիջոցների 40-ից ավելի ներկայացուցիչներ։ Մինչ արտադրական օբյեկտներին հասնելը լրագրողները հենց անցակետում հատուկ պատրաստված 3 դեֆորմատով դիտում են ամտանգության կանոնների մասին ընկերության հրահանգավորում արտադրական օբյեկտ չրջելու դեպքում։ Այնուհետև ստանում ամտանգության սաղավարտները և ուղևորվում արտադրական օբյեկտներ։ Ընկերության ներկայացուցիչները լրագրողներին հանգամանորեն ծանոթացրին լեռնահանքային համալիրի բոլոր կարևոր օղակներին։ Լրագրողները հենց տեղում ծանոթացան հանքահարստացուցիչ ֆաբրիկայի աշխատանքին, եղան խոշոր ճարտման, մանրացման արտադրամասերում հանքաքարի պահեստում։ Լեռնահանքային համալիրի շահագործման ծրագրի վերաբերյալ հյուրերի բոլոր հարցերին հենց տեղում պատասխանեց ընկերության գլխավոր տնօրեն Վալերի Մեջլումյանը։ Լրագրողների հետ հետաքրքրված էին, թե մինչ այս պահն ինչ աշխատանքներ են կատարվել և ինչ արդյունքներ են ներկայացվելու Հանրապետության նախագահին։ 2007 թվականի նոյեմբերից մեկնարկած ակտիվ շինարարական աշխատանքներն արդեն ավարտական փուլում են, ասում է Վալերի Մեջլումյանը, և դա հնարավորություն կտա մինչև տարվա վերջ արտադրանք թողարկել։ Ես օրինակ համոզված եմ, որ կա միակ ձև Հայաստանի զարգացման համար այսօրվա պայմաններով։ Դա նա է, որ պեզի ունենանք մեր 9-10 մարզերում ամեն մեկում մեկից ոչ պակաս, 1-2 ցանկալի կնել 3 հզոր ծրագրեր, անկախ նրանից, թե որ ոլորտում են այդ ծրագրերը, էներգետիկայի ոլորտ, չգիտեմ, ընդերքի ոլորտ, չգիտեմ, ինժոր տեխնոլոգիաների ոլորտ, կամ կարող է պատահի գյուղանդատեսական ապրանքի վերամշակման ոլորտ։ Լեռնահանքային համալիրի կառուցման ընթացքում մինչ այս պահն ավելի քան 300 միլիոն դոլարի ներդրում է արվել։ Թեղուտ ընկերությունն այս պահին աշխատանքի ապահովում 1200 մարդու համար, որոնց գերակշիռ մասը հարակից բնակավայրերից են, կան նաև արտասահմանից հրավիրված մի քանի տասնյակ մասնագետներ։ Լրագրողները չեն շրջանցում նաև բնապահպանական խնդիրները, բնապահպան ակտիվիստների գործունեությունը, նրանց պարզապանվում է, որ ընկերությունը հանձն է առել յուրաքանչյուր հատված 1 հեկտար անտառի դիմաց 2 հեկտար անտառատնկում իրականացնել, ինչն արդեն իսկ ընթացքի մեջ է։ Ես ինքս այստեղից եմ, այս շրջանից, իմ հարազատ Ծաղկաշատ գյուղը, ես դե ուղիղ սենց գնա 20 կիլոմետր գտնվում է շատ մոտիկ այստեղից, նույն բնությունն է այնտեղ, և մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի ճիշտ ձևով կարողանանք իսկապես Աստծո տված և բնական ներքից և այս բնությունից ստանալ այն, որ պետք է մարդկանց, և միաժամանակ փորձենք հասնել նվազագույն վնասը։ Հավատում եմ, որ շուտով, թիվը չեմ ասելու, հավանականա մի 2 տարվա ընթացքում կունենանք առաջինը Հայաստանում միջազգային էկոլոգիական սերտիֆիկատ, որը նշանակում է, որ մենք արել ենք ամեն ինչ ինչ հնարավոր է, որպեսզի վնասը լինի ամենաչնչին։
Բացահայտի տարածքում աշխատանքի ընթացքի մասին լրագրողներին պատմել էր Լեռնահանքային վարչության Պետր Ռոբերտ Տերցյանը։ Այստեղ լրագրողները ծանոթանում են մակաբացման աշխատանքներին, Լեռնահանքային երկհզոր տեխնիկայի աշխատանքին, իրականացված ու իրականացվող անվտանգության միջոցառումներին։ Այս պահին ավարտին են մոտենում նախապատրաստական աշխատանքները առաջի հանքաքարի արդյունահանման։ Ավելին, մենք արդեն երկու աստիճանի վրա ունենք հանքաքարը բացված վիճակում եւ արդեն ավարտական փուլում է գտնվում ճանապարհի շինարարությունը բացահանքից դեպի հարստացիչ ֆաբրիկա եւ բացահանքի նախապատրաստական աշխատանքներին մնացել է 1-1.5 ամիս ընթամենը։ Արտադրական գործունեությանը զուգահեռ ընկերությունը մեծ կարևորություն է տրվում նաև պատմամշակութային օբյեկտների պահպանությանը, պատշաճ ուշադրություն է դարձվում հայտնի ինչպես նաև արտադրական գործունեության ընթացքում հայտնաբերված պատմամշակութային հուշարձանների պահպանությանը։ Օրինակ, սա 13-րդ դարի հնձան է, ինչը վկայում է, որ այստեղ գինեգործության ավանդույթներ են եղել, հայտնաբերվել են նաև այլ հուշարձաններ։ Ամենատարբեր տեսակի հուշարձաններ, դրանց շրջանակներում կան հնձաններ, հին կառույցների մնացորդներ եւ ամենահետաքրքիր ուշագրավ տեսակը արտադրական կառույցների մնացորդներ, որոնք վկայում են, որ այս տարածաշրջանում արտադրական գործունեությունը, կոնկրետ մետաղագործությունը ունի բազմադարյա պատմական ակունքներ։ Բազմաթիվ ծրագրային իրականացվում սոցիալական ոլորտում, որոնք ուղղված են կրթամշակութային հաստատություններում պայմանների բարելավմանը, մշակութային խմբերի ելույթների կազմակերպմանը, ծերերի ու երեխաների համար որակյալ ու կալորիական սննդի ապահովմանը եւ բազմում այլ ծրագրեր։ Ապրիլի 17 հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային օրն էր, ինչի արդիվ նույնպես բազում լրագրողները էին այցելել Լոռի, մասնակցելով միջազգային օրվա նվիրած լրագրողական շրջայցին, նրանց ուղեկցել եւ մարզում կատարված հուշարձանների վերակառուցման աշխատանքների ընթացքը ներկայացրել են Լոռու մարզպետը, մշակույթի փոխնախարար Արև Սամուելյանը, հուշարձանները վերականգնող եւ վերահսկող մասնագետները։ Օրհնեսի օսի եւ սրբեսի Կակատն աստվածային Օձունի Սուրբ Մարիամ աստվածածին եկեղեցու խաչի օծումն է, վանական համալիրի նորոգման աշխատանքները դեռ ընթացքի մեջ են, բայց գուգարած թեմը որոշեց չսպասել խաչը տեղադրել եւ վերականգնել եկեղեցական արարողությունները։ Այսօր մի շատ կարևոր եկեղեցական արարողություն կատարվեց, օծվեց Օձունի եկեղեցու խաչը եւ այն շուտով կտեղադրվի, որը մեզ համար, մեր մարզի համար, մեր պատմամշակութային հարստությունների համար շատ կարևոր ու պատմական օր էր, ես կասեի։ Հազարյոթարուամյա մշակութային կոթողը վերականգնվում է արդեն 10-րդ անգամ։ 3 տարի առաջ մշակույթի նախարարության Հովանես Իմաստասեր կաթողիկոս Օձնեցի բարեգործական հիմնադրամի եւ բարերար Մովսես Զավարյանի օգնությամբ ավերակներ հիշեցնող եկեղեցին սկսեց կենթանություն առնել։ Նախատեսվում է այս տարի ամբողջ ծածկույթը ճակտոնից բոլոր լանջերից ասկասալերը ավարտել, ընդհուպ հարավարևելյան զանգաշտարակ ավարտել, այնուհետև կան որոշակի հատվածներ ճակատներում այդ շարի աշխատանքներ կան, պիտի ամբողջականացվի այս հյուսիսային սրահի կամարաշարը։ 300 միլիոն դրամ տարվա ընթացքում արդեն ծախսվել է, բայց աշխատանքների ավարտը դեռ չի երևում։ Շինարարություն իրականացնող ընկերության ղեկավարն ասում է, որ միջնադարյան հուշարձանի վերականգնումը մանրակրկիտ աշխատանք է պահանջում։ Մենք 5 ճակ կար գմբեթարդի վրա, որը ցանկացած ցնցումից կարող էինք կորցնել թմբուկը, եւ պատերի դատարկությունները 19-րդ դարի վերականգնման ժամանակ բանը տեղեր կան, որոնք նույնիսկ ծածկասալերը ավազով էր շարված առանց շաղախի։ Եվ բանը ջրահեռացման խնդիրները լուծած չէր ծածկերի։ Քոբայրավանքն է պատմամշակութային համալիր, որի կառուցումը մեր օրյաժի աշտարապետներին ու շինարարներին հրաշք է թվում։ Քոբայրավանքը պահպանելու գործում մշակույթի նախարարությանն օգնում են իտալացիները, մասնագետները սկսել են հուշարձանի վերականգնումը, բայց վերջնական տեսքի բերելու համար ֆինանսական միջոցները չեն հերիքում։ Վանական համալիրը ամբողջացնելու համար վերականգնելու մոտ 2 միլիոն ԱՄՆ դոլար է անհրաժեշտ։ Եվ պետական բյուջեից, մինչև հիմա միայն պետական բյուջեից է ծախսվել։
Մինչև համալիրի ամբողջական վերականգնումը նախանհրաժեշտ է ժայռն ամրացնել, դրա համար կես միլիոն դոլարից ավելի կպահանջվի, եթե սողանքի հետևանքով ժայռից բեկորներ պոկվեն, 10-րդ տարի այս կոթողից ոչինչ չի մնա։ Ժայռի, որի վրա ուրեմն մայր եկեղեցին է, հա, այրաշեն ամրացման հարցերը եւ նաեւ քարաթափությունից պահպանելու հարցերը, որոնք որ իսկապես խոսվեց ենթակառուցվածքներից, բայց սա լուրջ պահպանության խնդիրներ են, որոնք որ պետք է հուսով եմ, որ մոտակա ժամանակները կլուծվեն։ Համանային դեպս համապատասխան ուսումնասիրությունների փուլում ենք այժմ։ Հարուստ փորձ ունեցող իտալացի մասնագետները հայ գործարարներին սովորեցնում են ինչպես ճիշտ վերականգնել Քոբայրավանքի որմնանկարները։ Մշակույթի փոխնախարարը վստահեցնում է, որ Քոբայրավանքը չի համալրի պատմական այն հուշարձանների ցանկը, որոնք վերականգնումից հետո աղճատվել են։ Ինչպես բժշկության մեջ ասում են, որ մի վնասիր, չէ՞, նույնը հուշարձանների պահպանության մեջ, եթե չես կարող ուրեմն ամբողջությամբ վերականգնել այն տեսքով, գիտականորեն մշակված տեսքով, ուրեմն մի վնասիր, պահպանիր եւ ամրակայիր այնքան ինչքանը կարող ես։ Լորիբերտ արգելոց թանգարանում 4 տարուց ավելի ոչ միայն շինարարներ են աշխատում, այլ նաեւ հնագետներ։ Լորիբերտը Կյուրիկյան, Բագրատունյաց, Սյունյաց, Վասպուրականի, Կարսի, Տաշիր ծորագետի թագավորությունների համար պաշտպանական հզոր հնագետ է եղել։ Երկրի հյուսիսը պաշտպանող ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող կառույցի մի մասն է պահպանվել։ 11-րդ դարի Բերտի պարիսպներին հիմա նոր քարեր են ավելացվում։ Այն քարը, որը որ օգտագործել է անցյալում, որը ավելի ամենաշատ մոտն է ֆիզիկա-մեխանիկական հատկություններով օգտագործած իր բնական քարին, պահպանելով հուշարձանները, այսինքն այն պատմական բոլոր ուրեմն կոթողները, որոնք առկա են մեր մարզում, հնարավորություն է տալիս հուշարձանների երկարատև գոյատևմանը, ինչպես նաև նպաստում է մարզում զբոսաշրջության ուրեմն ներգրավմանը ավելի մեծ քանակով զբոսաշրջիկների։ Հուշարձանագետները եւ պետական կառույցների ներկայացուցիչները համոզված են, Լոռու մարզի պատմամշակութային հուշարձանների վերականգնումը միայն ազգային հարստությունը պահպանելու փորձ չէ, սրանք հրաշալի այցեքարտեր են զբոսաշրջիկների ուշադրությունը գրավելու համար։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպությունը Ավստրիայի կառավարության ֆինանսական աջակցությամբ Լոռու և Շիրակի մարզերում իրականացնում է աջակցություն Հայաստանի երիտասարդության ձեռնարկատիրության զարգացման ծրագիրը, որը կյանքի է կոչվում փոքր միջին ձեռնարկատիրության ազգային կենտրոնի աջակցությամբ։ Լոռու մարզում ծրագրի իրականացման աջակցում է նաև մարզպետարանը։ Անցած շաբաթ ավարտվեց երիտասարդ գործարարների համար Ալավերդիում կազմակերպված դասընթացը, որին մասնակցեց 12 երիտասարդ։ Դասընթացներն ավարտվել է շնորհանդեսով, որի ընթացքում մասնակիցները ներկայացրին իրենց բիզնես ծրագրերը։ Կառավարության կողմից ֆինանսավորվող ծրագրի շրջանակներում Լոռու մարզում արդեն իրականացվել են 3 դասընթացներ։ Ալավերդում դասընթացներին մասնակցել են 22 մարտ օրական 4 ժամ տևող դասընթացներին, սակայն ոչ բոլորն են կարողացել մասնակցել եւ բնականաբար այդպիսիները դուրս են մնացել ծրագրից։ Դասընթացները հաջողությամբ ավարտում են 12-ը։ Բոլոր բիզնես ծրագրերը լավ ծրագրեր են, լավ գաղափարներ են, տարածաշրջանի համար անհրաժեշտ, ասեմ, որ մասնակիցներ ունենք նաեւ Վանաձորից, հիմա մեկը մնաց մինչեւ վերջ։ Շատ լավ ծրագրեր ունենք հիմնական արտադրության ոլորտում, որովհետև կոնկրետ այս ծրագրերի շրջանակում չեն ֆինանսավորվում առևտուրը, եթե ի սկզբանե չենք ընտրել, ունենք սպասարկման եւ արտադրության ոլորտում, ունենք օթևանատներ, արտադրողներ։ Ձեռնարկատիրները պետք է բավարար գիտելիքներ ունենան բիզնեսը զարգացնելու համար։ Դասընթացների ավարտին 12 մասնակիցները ներկայացրին 10 բիզնես ծրագրեր, որոնք վերաբերվում են տարբեր ոլորտների՝ զբոսաշրջությունից մինչև պանրի արտադրություն։ Մարիանա Պեպանյանի բիզնես ծրագիրը վերաբերվում է զբոսաշրջության ոլորտին։ Տարիներ շարունակ մտածել է իր բիզնես գաղափարն իրագործելու մասին, ասում է եղած պատմամշակութային հուշարձան ստեղծվող հյուրանոցահյուրատնային պայմանները բավարար չեն ոլորտը զարգացնելու համար, չկան ծառայություններ, տարածաշրջան եկած զբոսաշրջիկն այստեղ կանգ է առնում առավելագույնը 2 օր եւ այլ հետաքրքրություն չգտնելով հեռանում է։ Տարբեր ճանապարհներ ունենք ոչ միայն ասֆալտով, նաեւ լեռներով եւ շատ ավելի հետաքրքիր ճանապարհներով, եւ պիտի փորձեմ այս տուրերի կազմակերպումն իրականացնել, եւ եթե զբոսաշրջության ոլորտում ներգրավելը բավականին ժամանակատար է ինչ առումով սեզոնին պետք է պատրաստվես ամբողջ տարվա ընթացքում։ Սոնա Ասրյանի բիզնեսն արդեն գործող է, ունի հարսանյաց սրահ, մատուցում է հարսանեկան ծառայություններ, սակայն բիզնեսի զարգացման համար ֆինանսների ձեռ նաև կառավարման հմտություններ են պետք։ Հիմնականում ակնկալում եմ գումար, հա, որ
ստանամ ու կարողանամ ավելի ընդլայնել ու զարգացնել իմ ծառայությունս։ Հանձնաժողովի կողմից կկատարվի ընտրություն և լավագույն բիզնես ծրագրերի հեղինակները կարող են վարկես ստանալ տարեկան 10% տոկոսադրույքով։ Մերի Կոլոլյան, Վահե Աղամյան, Մարզպետարանի ժամ։ Ապրիլի 16 ոստիկանության օրն է։ Տոնի արթիվ մարզպետ ուղերձ է եղել, որում ջերմորեն շնորհավորելով մարզի ոստիկաններին մասնավորապես ասվում է. Ձեր մասնագիտական տոնը, ձեր դժվարին անչափ պատասխանատու աշխատանքը իրավմամբ ծառայում է մեր ժողովրդին, պետությանը, հանրության բոլոր շերտերին։ Դա ծառայությունը ժամանակակցին ապահովելու համար կարգն ու օրենքը սահմանադրորեն յուրաքանչյուր քաղաքացուն վերապահված իրավունքները։ Հայաստանի ոստիկանությունը նրա շարքում դուք, լոռու մարզի ոստիկաններդ, բարձր պատրաստակամությամբ շարունակում եք ձեր գործունեությունը փոփոխությունների, բարելավումների դժվարին ճանապարով։ Այնուհետև ուղերձում նշվում է, որ ոստիկանության աշխատանքում և գործունեության մեջ ցանկացած դրական փոփոխություն գնահատվում է հասարակության կողմից, որը մեր բոլորին այդ երկրի իշխանությունների հաջողությունն է։ Այնուհետև մարզպետը գրկին շնորհավորել է ոստիկաններին մասնագիտական տոնի արդիվ, մաղթել բոլորի ընտանիքներին երջանկություն, իսկ ոստիկաններին նոր ձեռքբերումներ ծառայության մեջ։ Ոստիկանության տոնի արդիվ անցնող շաբաթ Վանաձորի Շառլազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ տոնին նվիրված հանդիսություն։ Մինչ հանդիսության սկիզբը պաշտոնատար անձինք ոստիկանության լոռու մարզային վարչության բակում տեղադրված հուշակարի մոտ հարգանքի տուրք մատուցեցին զոհված ոստիկանների հիշատակին և ծաղկեպսակներ դրեցին հուշակարին։ Տոնական արարողությանը ներկա են լոռու մարզպետ Արթուր Ալբանյանը, թեմակալ առաջնորդը, ազգային ժողովում մարզը ներկայացնող պատգամավորները և ուրիշներ։ Լորեցի մի շարք ոստիկաններ և վետերաններ պարգևատրվեցին գերատեսչական մեդալներով, կրծքանշաններով և պատվոգներով։ Լոռու մարզպետի կողմից ևս շնորհակալակրեր հանձնվեցին մի խումբ ոստիկանների։ Արթուր Ալբանյանը նաև դրամական պարգևներ հանձնեց զոհված ոստիկանների ու ընտանիքների, ինչպես նաև վետերան ոստիկաններին։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Լոռու մարզին պետական միջոցների հաշվին այս տարի 5 հակակարգտային կայան է տրամադրվել, դրանք արդեն տեղադրված են և հարկ եղած դեպքում կծառային իրենց նպատակին։ Տաշիրի, Ստեփանավանի, Սպիտակի և Թումանյանի տարածաշրջանների 4 համայնքում արդեն կարկուտն այնքան վտանգավոր չէ, ինչքան անցած տարի էր։ 5 հակակարգտային կայանով խնդիրը չի լուծվում, պատկան մարմինները խոստանում են գործընթացը շարունակական է լինելու։ Անցած տարի կարկուտը մեր մարզին շատ վնասներ հասցրեց, սա ինչպես լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության, այնպես էլ գյուղնախարարությանը ստիպեց ավելի հետևողական լինել հակակարգտային կայանների տեղադրման հարցում։ Եվ ահա այս տարի գյուղատնտեսական տարին սկսելուն պես մեր մարզում 5 հակակարգտային կայան է տեղադրվել։ Լոռու մարզում հակակարգտային կայանների թիվն այդքան էլ մեծ չէ, ընդամենը 16, որից 11-ը պետական միջոցների հաշվին է կառուցվել, 5-ը մասնավոր։ Լոռու մարզի գլխավոր գյուղատնտեսը վստահ է կայանների գործ կումը շարժիչ ուժը ավելի շատ հողատարածքներ մշակելու համար, առավել ևս որ որոշվել է հակակարգտային կայանները պետք է կառավարվեն լոռու մարզային փրկարարական վարչության կողմից, կրակոցները կլինեն ժամանակին վարկյան առաջ ցրելով ամպերը, սա լավագույն ապահովագրությունն է։ Կայանները տեղադրված են արդեն, նախնական փորձարկումները արդեն արված է և իմ կարծիքով բոլոր ժողովուրդը արդեն գոհ են, մեր հողատարածքները վարելահողերը կավելանան, որովհետև եթե հողագործը տեսնում է, որ հակակարգտային կայանները իրոք տեղադրվում են և շատ օգուտ են տալիս, դրա համար իմ կարծիքով հողատարածքները ավելի կավելանան։ Հակակարգտային կայաններն տեղադրվել նաև մեծ Պարնի համայնքում, համայնքապետը իհարկե գոհ է, բայց խոստովանում է երկու կայանով խնդրին լուծում չի տրվի։ Համայնքում պահանջվող կայանների թիվը մարզում եղած կայանների թվի հետ ուղիղ համեմատական են, բայց խիստ անհրաժեշտ է երկու կայան, որպեսզի տեղադրված երկուսի աշխատանքը ջուրը չընկնի։ Հասկանում ենք և երկրի տնտեսական վիճակը և բյուջետային վիճակը, բայց այնուամենայնիվ այս երկու հակակարգտային կայանները լիարժեք օգտագործելու և այդ տարածությունը կարկուտաբեր ամպերից վնասազերծելու համար գոնե ամենաքիչը երկու հակակարգտային կայան ևս հարկավոր է, որպիսի առաջի գիծը այս երկուսը պահպանեն, երկրորդ գիծը պահպանելուց հետո նոր այս առաջին երկու հակակարգտային կայանների աշխատանքը կլինի լիարժեք։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանի Պետրովկա համայնքում առկա են բազմաթիվ խնդիրներ, համայնքը գասիֆիկացված չէ, չունի մանկապարտեզ, ակումբ։ Գյուղացիները գրեթե չեն զբաղվում հողագործությամբ, քիչ քանակությամբ անասուններ են պահում։ Մի խոսքով հիմնական զբաղմունքն արտագնա աշխատանքի մեկն էլն է։
Պետրովկայի հիմնական դպրոցն ունի 36 աշակերտ։ Մի քանի տարի առաջ աշակերտների թիվը 48 էր, պատճառն արտագաղթն է։ Սեպտեմբերից միջև հիմա երեխաների թիվը 4 աշակերտով եւս պակասել է։ Այդ ընտանիքները տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն։ Քիչ են աշակերտները, բայց լավ են սովորում։ Դե կան մեծ դպրոցներում էլ կա, որ վատ աշակերտ, լավ աշակերտ, մեր դպրոցում են, եթե 6 երեխա են, 2 աշակերտ վատ են, 4-ը ոչինչ լավ են։ Սակայն դպրոցի ուսուցիչները ապագայի հանդեպ հույսով են լցված։ Շատ երիտասարդներ արդեն ամուսնանում են ու նախորդ տարիների համեմատ ծնելիությունը ավելացել է։ Մի 2 տարի հետո համարյա 8-9 աշակերտ կունենան առաջի դասարան, որովհետև այդ տարին ծնելիությունը լավ էր։ Ուղղակի փոքրիկ գյուղ է, տնտեսությունը քիչ։ Գյուղի գազիֆիկացման աշխատանքներն անավարտ են մնացել, գազատարը հասել է մինչև գյուղամեջ, սակայն փողը չի բավականացրել ավելին անելու համար, եւ հիմա դպրոցը ջեռուցվում է էլեկտրականությամբ։ Նախորդ տարի սկսված աշխատանքների ընդհատվելու պատճառների մասին գյուղացիները տեղեկացված չեն, սակայն պատճառն այն է, որ համայնքի ներդրումը ինչն անհրաժեշտ է ծրագիրն ավարտին հասցնելու համար, համայնքը չի կատարել իր վճարումը, իսկ գյուղացիները չունեն համապատասխան գումարներ, որպեսզի գյուղամիջից դեպի առանձնատներ հասցնեն գազատարը։ Ենթադրենք, ես իմ միջոցներով քաշեմ, ընդեղից տեղ ես ինչքան պիտի փոխտամ, ահագին գումար եմ։ Չեք գծել հաշվեն ինչքանը։ Մոտ $2000 նստում այն վրա, եթե ես մենակ ընդեղից իմ տունը բերեմ, այդքան բան։ Գազիֆիկացման հարցը Պետրովկայում առաջնային է, ասում է Սուսաննա Պետրոսյանը։ Եթե գյուղացիները գյուղապետարն ու պարտաճանաչ վճարած լինեին իրենց հարկերը, ապա նման իրավիճակ չէր լինի։ Հողի հարկերը բանը կտանք, կմուծան, դրանից էլ կլինի։ Պետրովկայում առանձնատները ջեռուցվում են փայտով, որի գինը տարեց տարի ավելանում է, սակայն գյուղացիներն այլ ելք չունեն ու շարունակում են գնել ապօրինի հատվող ու այստեղ հասցվող վառելափայտը։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Արսպետարանի ժամ։ Ստեփանավան քաղաքը կանանց հիմնախնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի Հանրապետությունում լավագույն համայնք է ճանաչվել Կոտայքի մարզի Եղվարդ քաղաքային համայնքից հետո, երրորդ տեղում Շիրակի մարզի Մարալիկ քաղաքն է։ Կանանց հիմնախնդիրների լուծման ուղղությամբ լավագույն քաղաքային համայնք ավանակարգում երկրորդ տեղը զբաղեցնելու համար Հայաստանի վարչապետի պատվոգիրը Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին և քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար Մելանիա Ղազարյանին է հանձնել Հայաստանի փոխվարչապետ, տարածքային կառավարման նախարարի պաշտոնակատար Արմեն Գևորգյանը։ 2014 թվականին լավագույն կին բարեգործը ևս լորեցի է, ով սոնոգրաֆիստ բժշկուհի Այծեմ Նիկոհանյանն է։ Եթերում Արսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Սպիտակի տարածաշրջանի Սարահարթ գյուղում կան բազմաթիվ ընտանիքներ, որոնք ևս բնակվում են տնակային պայմաններում։ Բնակարանային բարելավման խնդիրը նրանց համար առաջնային է։ Խաչատուր Սահակյանի հայրական տունը երկրաշարժի հետևանքով ավերվել է, և 25 տարի անց պետական բնակարանաշինության ծրագրով նրանց համար առանձնատուն է կառուցվում։ Սակայն այս տարիների ընթացքում ընտանիքի կազմը բնականաբար ավելացել է, և 2 եղբայրներ իրենց բազմաթիվ ընտանիքներով 1 հարկի տակ ապրել այլևս չեն կարող։ Խաչատուրն ու իր կինը միջև երկրաշարժը ապրել են Խաչատուրի ծնողները ու եղբոր հետ 1 հարկի տակ։ Երկրաշարժից հետո ընտանիքներն առանձնացել են, յուրաքանչյուրն ապրում է իր տնակում։ Հենց այստեղ էլ Խաչատուր Սահակյանը 5 երեխա է մեծացրել, որից 4-ը տղաներ։ Նրանք արդեն ավարտել են դպրոցը, ավագ որդին էլ իր հետ մեկնում է Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի։ Հույս ունեն, գոնե այս կերպ կարողանան ավարտին հասցնել իրենց ուժերով սկսված առանձնատան շինարարությունը։ Անցած տարի ֆինանսերի չարա, որ ես դա շարունակեմ, այ դենց էլ ալնեմ, հո ամեն անգամ ոնց են ասում, ջուրը գերան չի բերում, ջուրը գերան էլ ա տանում։ Երկու միմյանց միացված տնակներից մեկում քնում են, մյուսն էլ օգտագործում որպես խոհանոց, բայց նաև ննջարան, քանի որ տղաներից երկուսը քնում են հենց խոհանոցում։ Հայրական տուն, որ կառուցման փուլում է, Խաչատուրը տեղափոխվել չի կարող, քանի որ եղբայրն էլ երեխաներ ունի և արդեն նրանց ամուսնության ժամանակն է։ Մի տան մեջ, մի դռնով 2 ընտանիք, դա քան երեխա արավ, 5 երեքել 8-ը, դա ասնավնոյ աղջիկներին հանի կամ 4 տղա են, դրանց հեկուց ամուսնանալ է պետք, հարցները բերել է պետք, իրանց մերերը ջոկ հարցների են, դա հնարավոր բան չի էլ ես թվին։ Ընտանիքի մայրն ասում է, որ իրենց նման շատերն են ապրում տնակում, սակայն նոր բնակարան կառուցելուց հետո էլ չի կարող տեղափոխվել նոր տուն, քանի որ որդու ամուսնությունից հետո իրենց համար տեղ չի լինի այնտեղ, երբ կգա բաղձալի օրը չգիտեն, իսկ առայժմ ապրում են անհարմար կացարանում։ Ես սեմ տեղը չեմ քնել, ես մեռածելին այստեղ եմ քնե, որ երեխեքին չխանգարեմ, հասած աղջիկ է, տեղ չկա քնելու, աղբայրս կողքին է քնամ։
Երեք տարվա ընթացքում արտագնա աշխատանքից բերած ողջ գումարը շինանյութի վրա են ծախսել։ Մի քանի օրից Խաչատուրը Ռուսաստան է մեկնելու։ Այս տարի առաջին անգամ արտագնա աշխատանքի կտանի նաև երկրորդ որդուն։ Գուցե երեքի աշխատած գումարով վերջնականապես ավարտին հասցնեն սկսված բնակարանի շինարարությունը։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Վալեքս խմբի կազմակերպած հերթական 11-րդ ուսանողական ծառատուն գնացած շաբաթ իրականացվեց Դսեղում։ Խմբի կողմից հատկացված տուաներով ծառապատվեց գյուղի հրապարակը։ Այն իրականացրին հանրապետության առաջատար բուհերի Վանաձորի, Ալավերդու, Շնող, Թեղուտ և Դսեղ գյուղերի շուրջ 160 երիտասարդներ։ Ուսանողական ծառատուն շրջայցն այս անգամ կրում էր թումանյանական հետքերով Գիքորի ճանապարհը խորագիրը։ Ծառատունքից բացի երիտասարդները ծաղիկներ են դրել անմահ պոետի արձանին, թանգարանի բակում գտնվող Մաթուրի հուշաքարին, ծանոթացել թանգարանի ցուցանմուշներին, անցել են Գիքորի ճանապարհով, ապա ընդհանրական ճաշի նստել Գիքորի աղբյուրում։ Այս ամենը նրանց վրա աննկարագրելի տպավորություն է թողել։ Երիտասարդները կազմակերպիչների ուղեկցությամբ ժամանում են Դսեղի հրապարակ։ Այստեղ նրանք ծաղիկներ են դնում մեծ Լորեցու գյուղամիջյան հրապարակում տեղադրված արձանի պատվանդանին, այնուհետև այցելում են նաև տուն թանգարան, որտեղ տնորեն Ռոզա Ղազումյանն ու թանգարանի մյուս աշխատակիցները մանրամասն ներկայացնում են ամենայն հայոց բանաստեղծի կյանքն ու գործունեությունը։ Երևանաբնակ շատ ուսանողներ առաջին անգամ են Լոռիում, Թումանյանի ծննդավայրում ու անչափ տպավորված են այստեղ տեսածով։ Առաջին անգամ եմ նաև գտնում Թումանյանի տուն թանգարանում, չգիտեմ, շատ մեծ բավականություն ստացա, գիտներ շատ գեղեցիկ ներկայացրեց, մի խոսքով շատ լավ էր։ Թանգարանի բակում կիսվում են տպավորություններով, լուսանկարվում են, ճանաչում իրենց հայրենիքն ու խոստովանում, որ տպավորված են լորվա բնությամբ ու հարուստ մշակութային արժեքներով։ Այդ արժեքները ճանաչելու հնարավորություն միշտ չէ, որ լինում է, և ուսանողներն ուրախ են, որ այս անգամ իրենց ընձեռվել է նման առիթ։ Ոչ միայն Վալես Կուկը, և ավել այլ ընկերություններ եւս պետք է ներգրավեն այսպիսի գործունեությունների մեջ։ Տուն թանգարանից հետո ուսանողները շարժվում են դեպի Դսեղի հրապարակ։ Դսեղեցիները պատմում են, որ իրենց հրապարակը վերջին անգամ բարեկարգվել է Թումանյանի 100-ամյակին ընդառաջ, իսկ այժմ այդ գործը ստանձնել են Հայաստանի տարբեր անկյունների ժամանած երիտասարդներ։ Մինչ ծառատունքի մեկնարկը Թեղուտ ընկերության գյուղատնտեսը բացատրում է երիտասարդներին ծառ տնկելու նրբությունները։ Դսեղի հրապարակում տնկվում են շուրջ 100 տույատեսակի ծառաթփեր։ Վալեքս խմբի մոտ ավանդություն է դարձել ծառատուկեր իրականացնել, ինչպես Թումանյանի տարածքում, այնպես էլ Թումանյանի տարածքից դուրս, յուրաքանչյուր տարի երկու անգամ ուսանողական ծառատուկեր են իրականացվում մեր տարածաշրջանի տարբեր համայնքներում։ Այս անգամ նպատակահարմար կտանք, որ ծառատուկ իրականացնենք մեծ Լորեցու ծննդավայրում։ Եվս 50 տույաներ էլ տնկվում են Դսեղի մեծ հայրենականի զոհերի նվիրված հուշարձան տանող ճանապարհի եզրին։ Դսեղի հրապարակում ակտիվ աշխատում են բոլորը՝ ծառ տնկելու, բնության գործին դրական իմաստով միջամտելու իրենց աշխատանքը ուսանողներն իրենք էլ են կարևորում։ Սա երրորդ տարին է, որպես մասնակցում եմ Վալես գրուպի ծառատունկերին, մի տարի եղել ենք պղնձամոլուկներին գործարանում, մի անգամ ևս եկել ենք Դսեղ գյուղ, սա երրորդ անգամն է, Վալես գրուպի հետ միշտ շատ հաճելի է անցնում, միշտ շատ կազմակերպված, բարձր որակով, անվտանգ ամենակարևորը գալիս, հետաքրքիր ժամանակ ենք անցնում, մեր բնությունն ենք գեղեցկացնում ծառատունկով, այդ ամենակարևորն է, որ բնությունը պահպանենք, եթե բնությունը չլինի, ապա մարքեթինգը չի կարողակի գոյատևել։ Դսեղի գյուղապետը նշում է, որ տնկված ծառերը խնամքով պահպանվելու են և տարիներ անց այս հրապարակը հյուրերին ու զբոսաշրջիկներին կդիմավորի բոլորովին այլ տեսքով։ Ես հավատացած եմ, որ ուշ կգտնենք, հավատ կգտնենք, մեր գալիքի նկատմամբ պարտականություն կզգան, որ կարողանանք իհարկե մենք այդ արած աշխատանքը, որ այսօր ես տեսնում եմ, այդ հրաշք աշխատանքը, որ մեր հույրեր ասեմ, թե հարազատ բալիկներ ասեմ, եկան և կատարեցին, իհարկե ես պարտավորեն դա պահպանելու։ Ծառատունքից հետո ուսանողները շարունակեցին ճանապարհը Թումանյանի հետքերով, թումանյանական արահետներով, նրանք հետիոտն երթով անցան Գիքորի ճանապարհով, սակայն մինչ այդ յուրաքանչյուրը ստանում է ճաշի իր տոպրակը։ Դեպի կիրճի չնող գեղատեսիլ արահետով կես կիլոմետր քայլելուց հետո Գիքորի աղբյուրն է, որտեղ հայտնի ֆիլմի այն տեսարանն է նկարահանվել, երբ Գիքորին Թիֆլիս տանող Համբոն Սոս Սարգսյանը ջուր է խմում աղբյուրից։ Ուսանողները հիանում են բնությամբ ուրախ անցնում ճանապարհը, իսկ աղբյուրի մոտ դարավոր ծառերի ստվերում սկսվում է ճաշը։ Հենց այստեղ աղբյուրի մոտ ներկաներին սպասում էր անակնկալ։ Սարոյի մեներքը Անուշ օպերայից կատարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Սահակյանը։ Անսպասելի այս կատարումից բոլորն անակնկալի են գալիս։ Այսօր ձեր
Ուսանողների ու ընդհանրապես ներկաների տպավորություններն աննկարագրելի են, հատկապես կատարումից հետո։ Իրականում այստեղ գտնվել իմ կարծիքով մի ուրիշ հաճույք է, հատկապես երբ մեր վաստակավոր երգիչը երգեց, ոնց որ պատմությունը կրկին անցավ դեմովը։ Շատ հաճել էր ու ես հուսով եմ, որ նույնպես այսպիսի արշավներ կկազմակերպվեն, անպայման չէ, նույն վայրը, նույն այսպիսի պատմական վայրեր, որոնք քիչ են հայտնի։ Գիգորի Արահետը շուրջ 150 երիտասարդների բերեց նաև Սուրբ Գրիգոր Բարձրակաշ եկեղեցի, որը վերջերս ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի վտանգված պատմական հուշարձանների ցանկում։ Այստեղ պատմաբան Վահե Անթանեսյանը երիտասարդներին ներկայացրեց եկեղեցու պատմությունը, այնուհետև ներկաները կատարեցին նաև մոմավառություն ու շարունակեցին ճանապարհը, կտրելով անցնելով բավականին երկար, սակայն հաճելի ճանապարհ, օրվա Վարդին ուսանողները թումանյանական ու նրան մաս ստեղծագործության ոգեշնչվելու օրը եզրափակեցին թատերական ներկայացմամբ, սակայն մինչ այդ պատմաբան Վահե Անթանեսյան ուսանողներին է նվիրում իր լորվա ժպիտներ դվալավ անեկդոտների ժողովածուն, իսկ Վալեքս խմբի ընկերությունների կողմից որպես նվեր գրքեր են ստանում նաև Տսեղի գյուղապետն ու բոլոր նրանք, ովքեր աջակցել են այս նախաձեռնության կայացմանը։ Գիրք ենք հրատարակել Պղնձե քաղաքի պատմությունը, որը հիմք է վերցրած Ալավերդու պատմությունը, բայց Ալավերդու պատմությունը չէ, սա Հայաստանում առաջին արդյունաբերական ձեռնարկության, արդյունաբերական, արտադրական, հասարակական հարաբերությունների ձևավորման պատմությունն է։ Եվ փոքրիկ այսպես նվեր ենք ուզում մատուցել պարոն Քոչարյանին։ Նվերների հանձնման հաճելի արարողությունից հետո Դսեղի մշակույթի կենտրոնում Վանաձորի պետական դրամատիկական թատրոնի դերասանները ներկայացնում են Հովհաննես Թումանյանի հեքիաթները։ Ներկայացման ավարտին երիտասարդները հոտնկայս ծափերով ու օվացիաներով հրաժեշտ են տալիս դերասաններին։ Թումանյանական հեքիաթների տպավորությամբ ամբողջացավ ուսանողների թումանյանով հագեցած հայրենաճանաչության ու հայրենասիրության մեկ օրը։ Սա մեր վերջին տեսանյութներ, մաղթում եմ ձեզ հաջողություն և ամենայն բարիք։